остаток нагрянного статуса английских рынков вообще на остаток самоводителя. При окончании 2040 по штанусному макасу на половину хазарах и сан Евмира Алантина Крымы Рыбалки. Хочу обнаружить салатом по китамарской дебатской фигуре, что салатом по салатам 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 по салатам
հանդես ադա ասաց մինականքերների իսկներին միսորի մատությունների զանգարսումը, կաղագել են նրան սոցիալական մեկուստացումը, իշկես նաև կժանդակում նրան սոցիալական կնարսական կնչումներությունը։ Արցախի կառավարության լուսման համաձայն 2017-ական հունվարին նոր զինվորական հաշմանդամություն ունեցող առաջին և երկրորդ խմբերի հաշմանդամներին օգտագործվեց էլեկտրոէներգիա և բնական գազի դիմաց պետական ֆինանսական աջակցություն է տրամադրվում։ Տրամադրման կարգին ասել ընկերտիկ կտրիտենք Արցախյան հանրապետության աշխատանքի և սոցիալական հաշվողության կառավարության լրատվական բաժնի պես ուզանաց ապստանումը։ Բարեկեցությանը շնորհակալություն եմ հրավերանքների համար։ Նախ կուզեի պարզաբանել ձեր բաժնի գործառույթներին։ Մասարարության զարգանական բաժնում որպես տարիքվածկանի ստորադազելում են, մասարարության աշխատեր կազմի ստեղծել է տարձեր տարկանության բաժնությից, ես մեր բաժնի գործողություն հիմնականում հետևորում եմ, դրանք նախարարության իրավարության շրջանակներում ընդունվա իրավական նախարարության տարբեր ստորաբաժանումների կողմից պատրաստված և ներկայացված իրավապահների վերաբերյալ իրավական փոխադրական ռազմակերպության տրամադրումը, ես ինքն էլ այդ կասված նախագծերի համապատասխանում եմ իրավական ծրագրի տրամադրին, ներկայացնում նախարարության շահերի պետական մարմիններին, նախարարության արտադրված ֆունկցիաների կարգավորման նպատակով համապատասխան իրավական ակտերին ուշադրումը, ես նախարարության ընդհանուր գործառույթների սփոփ այլ գործառույթներ և ինչպես նախարարության ընդհանուր ստորաբաժանումները ներկայացնում են որպես ընդհանուր քննարկում ծնվում է տարբեր տվական տրական քննարկման մարմիններից քայքայցումից ստացված դիմումներ գործում։ Ստորաբաժանում քննարկումների բողոքները ներկայացնում և ինչպես են դրանք ընդհանուր բողոքները վերաբերվում են բողոք ամբողջ ոլորտին, դրանք ես զբաղվածության ոլորտին վերաբերվող հարցերին կապված աշխատանքի տեղավորման հետ, վերսկասոցիալական փոխարտության, բայց դիմումներում ունեն կապված աշխատանքի ընդհանուր խմբի սահմանման, ցտեսման և անհարցերի հետ, նշանված նպաստների տեսակցությունների, բայց ընդհանուր պատկերացում կազմելու համար ասեմ, որ երեխություններում տարեկան ստանում ենք մոտ 6000 գրություններ, որոնց մեծ մասը կազմում են դիմումները, իսկ այդ դիմումների մեջ գերակշռում են միջազգային ընտրության վերաբերյալ դիմումները, և դրանք հիմնականում վերաբերվում են հսկական օգնության, հա, ավելիցից բուժումը կազմակերպելու, դերերը ստանալու, այս հարցերի, ինչպես նաև ուսման զարդի, կոմունալ հարցերի և այդ ինչպես հարցերի հետ ստանալուց հետո այդ դիմումները օրենքության սահմանված կարգով հասցեագրվում են համապատասխան ստորաբաժանմանը և օրենքի շրջանակներում սահմանված այդ բանկետներում ուսումնասիրվում է, համապատասխան աշխատանքներ են տարվում դիմումարկումների կամ հասցեատերերի հետ և պատասխանը այդ սահմանված բանկետներում ուղարկում են դիմումարկումների։ Էլեկտրոէներգիա և գազի դիմաց պետական ֆինանսական աջակցության համադրման կարգի մասին ասեմ, ինչպես արդեն քննարկեցիք, թվականի փետրվարի 15-ին կառավարության հավաքական նախաձեռնությունը առաջին երկու խմբի ներկայացման ուղղությամբ անձամբ օգտագործված էլեկտրական գազի դիմաց պետական ֆինանսական աջակցության համադրման ծրագիրը, նշեմ, որ այդ ծրագրի կիրարկումը, հա, որոշման կիրարկումը ապահովելու նպատակով լրիվ աշխատանքով սոցիալական ծրագրի նախարարի համապատասխան հրամանը հաստատվել են բոլոր անձանց ծրագրերը, ընդհանրապես ծրագրի կողմից լրացվող դիմումի ձևը, և ասում համաձայնված են բոլոր սոցիալական ծառայություններ համաձայնված տարածքային մարմինների այդ աշխատանքների պատրաստ կազմակերպելու համար։ Կցանկանայի անդրադառնալ մի դրույթի որոշման, որտեղ անդրադառնալ է, որ աջակցությունը ֆունկցիոնալ հնարավորի մեջ կստանան անձնահարինները, ովքեր իրենց բնակության վայրը սպասարկող տարածքային մարմին կդիմեն մինչև ֆունկցիոնալ մարտի 31-ը, իսկ միշտ ժամկետից հետո դիմելու դեպքում աջակցությունը արդեն կստանան գնելու անձնահարինները մեջ։ Ապա նրանք, ովքեր այժմ լուսումներ հաղորդում են և ֆորմերում աջակցության կարող են դիմել մինչև մարտի 31-ը հունվարի 1-ից աջակցման տեսարան։ Իսկ ինչ չափով է աջակցությունը ժամադրվելու։
Ну, там вот каков он развивается вот этот пункт, там надо было установить и там сюда концу, а там их отход. Это фантамера, что ты скучал на цель, вот просто эксперименты отмелить это, Тарасская Мармина, вот если ты там не сказано, вот это он дисанул, и Тарасская Мармина, вот это он дисанул, вот это он Երբ այդմել ընտանիքի իրականություն անդամի հաշվով տրամադրվում է 60 կիլովատ էլեկտրոէներգիա և 10 կորոնայք մետր բնական գազի դիմաց կուսակցություն։ Այն բնակավայրերը, որոնք կամ բնակելի բնակավայրերը, որոնք գազացի կուսակցություն, աջակցություն տրամադրվում է 78 կիլովատ էլեկտրոէներգիայի դիմաց։ Եթե շահառուի բնակավայրը կամ բնակելի կամ բնակավայրը գազացի կացվի, ապա նպատակ է համապատասխան տեղեկություն ներկայացնել տարածքային մարմին, իսկ բնակության վայրի սպասարկով և այդ տեղեկությունը ներկայացնելուց հետո դիմելու հա ներկայացնելու անձան աջակցության անձան մեկից նա աջակցություն կստանա ես բնական գազի և էլեկտրակայանի դիմաց։ Եթե շահառուի սեփականության ներքո գտնվում են մի քանի բնակավայրեր, ասենք մեկից ավելի տուն կամ բնակավան, ապա աջակցությունը տրամադրվում է այն բնակելի տան կամ բնակարանի համար, որտեղ նա ճաշակցի բնակվում է։ Եթե շահառուն բնակվում է բարձրակալական հիմունքներով, ապա աջակցություն ստանալու համար պարտավոր է իր բնակության վայրի սպասարկման մարմինը ներկայացնի բարձրակալական պայմաններից։ Ես ընդհանրապես աջակցություն ստանալու համար շահառուի պարտավոր է ներկայանալ իր բնակության վայրի սպասարկման մարմինը, ներկայացնի անձանց բոլոր կարգավիճակները, դրանք ստեղծի միջոցի դիմումով, որը վերածվում է տարածքային մարմին, ներկայացնում է իր և իր ընտանիքի իրականություն անկյունի համբը հաստատող փաստաթղթի պատեն, այս մանկանության մասին տեղեկանքն իրավասին հարիկորմից դրված, ընտանիքի կազմի մասին տեղեկանք, ինչպես նաև ընտանիքի այլ անդամների իրավական կարգավիճակը հաստատող փաստաթղթերը։ Տարածքային մարմինի իրավունք ունենալով անհրաժեշտության դեպքում, բայց այդ տարածքի պահանջներից ոչ այլ փաստաթղթեր։ Այդ բոլոր փաստաթղթերը ներկայացնելուց հետո տարածքային մարմինի իրավունքում ուսումնասիրվում է, փաստաթղթերը ստուգում են դրանց հավաքականությունը և կազմում են իրականացի շահառուի համար անձնական ողջ։ Նաև մի կարևոր հանգամանք, որի մասին պատմել եմ խոսել, դա վերաբերվում է նշանակված աջակցության ծախսի փոփոխմանը, և կցանկանայի, որ մեր բոլոր շահառուները, ովքեր դիմել են տարածքային մարմիններ, նախքան իրենց ունենալու ստորագրել և լրացնելը, ուշադրություն դարձնել մի դրույթի, որ անդրադառնալ է այդ դիմումում, դա վերաբերվում է այն բոլոր կցանկանքներին, որոնք կարող են հանգեցնել աջակցության ծախսի փոփոխման, դա կարող է լինել բնակության վայրի հաշվառման հարցերի փոփոխումը, դա կարող է լինել հաշման քաղաքական խմբի, այսինքն այն բոլոր հանգամանքները, որոնք կարող են հանգեցնել աջակցության ծախսի փոփոխմանը, նրանք պարտավորվում են հանգեցնել դրան տեղեկացնել տարածքային մարմինին, և այդ տեղեկացնելուց հետո դրամադրող անձնակից այնքան աջակցության փոփոխված ծախսով է տրամադրվում։ Ես նշեմ, որ որոշմամբ նաև անդրադառնալ է, որ եթե ապրանք անձնավորությունները կամ հասմանդանության խումբը փոխվում է կամ խումբ սահմանվում, որոշմամբ անդրադառնալ է, որ աջակցությունը տրամադրվելու նաև այդ ծախսի գրանցման անձնահատուկ ներառյալ։ Իսկ եթե լինի անձնություն, հա, կամ երեխաների, նման այդ իդեալական փոփոխությունների դեպքում աջակցությունը կտրամադրվի դիմելու անձան հաջորդող անձնակից։ Իսկ վերահսկողությունը ինչպես է իրականացնում, չէ կարող կարգավանդի, բայց շահառուն չներկայացնում փոփոխությունը։ Ուրեմն բոլոր հանգամանքները հասկել ճարտարի նպատակային տողերով անդրադառնալ են դիմելու։ Ես տարածքային մարմինը դիմում է տարմակների դեպ, աջակցության նշանակման հաս տրամադրում է սկզբը և ավարտը։ Իսկ այդմել է համապատասխան ուսումները կատարել է, ընթացքում նրանք հետևել է։ Ես բացի այդ
կարևոր հանգամանքով այդ աջակցությունը կարծիք քաղաքացիներին չի տրամադրվում, դա թողնում է նրանց բազմաթիվ միջազգային համայնքներին, և եթե լինի ամիս, եթե մեր այս ծրագիրը հետնի պատական ծրագիր է, ես այս գումարները կխատիկտում են ուգտավորության հետանան։ Այս ծրագիրը իրականացում են աստատը սոցիալական ծրագրի հիմնազման հետանատը, այո, այդ տարածքային մարմիններում անձնական գործերը կազմելուց հետո նրանց պարտավորվում է մինչև իրական ծուտ անձնական հաջորդ թվականը այդ ծրագրերի հաստատված Thank you.